Ahmet Sinan. Լիդիանի վիոլաջրի և հարավ կովկասյան երկաթուղու այդ խնդիրները, այսպես ասած, խոչընդոտ են արտերկրից մեր երկիր ներդրումների։ Դուք ունեք այդ մտավախությունը։ Ես Փարիզում հանդիպել եմ Լիդիանի տնօրենների խորհրդի նախագահի հետ, հանդիպել եմ վիոլաջրի տարածաշրջանային տնօրենի հետ։ Ես Հարավկովկասյան երկաթուղում ստեղծված իրավիճակը քննարկել եմ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, եւ ես կարող եմ ասել, որ Ռուսաստանի պարագայում Ռուսաստանի իշխանությունները լիարժեք աջակցում են հնարավոր չարաշահումների դեմ մեր պայքարը, եւ նաեւ ակնհայտ է, որ սա զուտ իրավական process է, առանց որևէ քաղաքական կոնտեքստի, նույնը վերաբերվում է նաեւ Լիդիանին եւ Վիոլաջրին։ Լիդիանի հետ կապված կա շատ կոնկրետ հարց, եւ ես սա ուզում եմ ասել պատասխանատու։ Երբ որ կհիմնավորվի, որ ամուսարի հանքի շահգործումը սպառնալիք չի ստեղծում Սևանի համար եւ Ջերմուկի ջրային համակարգի համար, մենք հնարավորություն կստեղծենք, որ այդ հանքը շահգործվի։ Եթե կպարզվի, որ սպառնալիք է ստեղծում, ես բացառում եմ այդ հանգի շահագործումը, եւ ես այս դիրքորոշումը շատ հստակ է ներկայացուցիչներին ելեմ ասել։ Վիոլաջրի հետ կապված մենք պետք է հարցեր կան, դրանց պատասխանը ստանանք, եւ որպեսզի համակարգը առավել արդյունավետ կառավարվի։ Ես նկատի ունեմ, սխալ են եւ սին են բոլոր այդ փորձերը, օրինակ ասում են, որ այ եթե Հարավկովկասյան երկաթուղու հետ կապված ինչ որ գործ է հարուցվել, դա ռուսական ինվեստիցիաների դեմ է, կամ նա ֆրանսիական ներդրումների դեմ է, մյուսը ամերիկյան կամ բրիտանական, բացարձակապես դա սխալ մեկնաբանություն է եւ անտեղի մեկնաբանություն է, որովհետեւ մենք շատ կարեւորում ենք օտարերկրյա ներդրումները, բայց այդ ներդրումների համար շատ կարեւոր պայմանը, որ բոլորը տեսնեն, որ Հայաստանում կառավարության բիզնես հարաբերությունները ազնիվ հարաբերություններ են, եւ դրանք կանխատեսելի եւ ազնիվ հարաբերություններ են։ Եվ ելի եմ ասում, եթե նախկինում ես նույնիսկ գիտեք շատ օտարերկրյա ընկերություններ կան, ես իրենց չեմ մեղադրում, որտեղ նախկինում կոնյունկտուրան եղել է ուրիշ, իրենք հայտնվել են մի դաշտում եւ ստիպած են եղել որոշակի կանոններով աշխատել, բայց հիմա կանոնները փոխվել են եւ մենք պետք է բոլորս արձանագրենք, որ յուրաքանչյուր կառավարության եւ ընկերությունների գործունեության նպատակը պետք է լինի օրինականությունը, եւ կառավարությունն էլ օրինական աշխատող բոլոր ընկերություններին ինձ ունեցած բոլոր միջոցներով աջակցելու է, որ նրանք զարգանան։ Ինչ վերաբերվում է կառավարմանը, ասենք սպասարկման ոլորտին, մեր նպատակը պետք է լինի քաղաքացուն մատուցող ծառայությունների որակի բարձրացում։ Ուրիշ որևէ շահագրգռություն, որևէ շահարկում անտեղի է։ Պարզա չէ, որ այդ որ մենք չենք ուզում ի տարբերություն ոմանց այս ընկերությանը հանենք դաշտից, որ մեր սեփական ընկերությունը գա աշխատի, կամ հետը փայ մտնեն, կամ եւ այլն, եւ մենք ընդհանրեն ուզում ենք, որ ազնիվ լինենք բոլորս բոլորի նկատմամբ, եւ այդ խնդիրը կլուծենք։